Տարիների աշխատանքը, հաջողությունն ու ձեռքբերումները միջազգային գործընկերները տեսնում ու ֆիքսում են տեղում։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսի հայաստանյան այցի կարևոր հասցեներից մեկը ուռուցկաբանության ազգային կենտրոնն է։ Արտասահմանցի հյուրերը առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի և ուռուցկաբանության կենտրոնի տնօրեն Նարեկ Մանուկյանի ուղեկցությամբ շրջել են կենտրոնում, ծանոթացել են կատարված աշխատանքին։ Ցույց ենք տալիս այն արդյունքները, որ գրանցել ենք երկարատև համագործակցության արդյունքում ԱՄԳ-ի հետ։ Ռաֆայել Գրոսի գլխավորած պատվիրակությունը եղել է նաև պալիատիվ ծառայության նորակառույց կլինիկայում, շրջել է կառուցվող նոր տեխնոլոգիական մասնաշենքի շինհրապարակում։ Ուռուցկաբանության կենտրոնի տնօրենը ընդգծում է ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը մեծ դեր ունի պացիենտների բուժման գործում։ Ուռուցկաբանության կենտրոնը գործակալության տրամադրած սարքերի օգնությամբ կազմակերպում է արդյունավետ բուժում։ Նմանատիպ այլ սարքերը Հայաստանի Հանրապետությունում չեն եղել, այսինքն բոլոր բուժման տարբերակները եղել են իրենց նվիրաբերած սարքերի միջոցով։ Կենտրոնը նախաձեռնել է նոր ճառագայթային ուռուցկաբանության բուժման նոր մասնաշենքի, տեխնոլոգիական մասնաշենքի կառուցումը, որը կավարտենք մյուս տարվա առաջին կեսին, և ձեռք է բերել երկու նորագույն ճառագայթային ուռուցկաբանության մեջ նորագույն սարքավորումներ, որոնք ապահովեն աշխարհի մակարդակով այս պահին գոյություններով լավագույն բուժումը։ Ռաֆայել Գրոսին դրական է գնահատել ուռուցկաբանության ազգային կենտրոնում արված փոփոխությունները, նշել, որ համագործակցությունը կշարունակվի, կլինեն նոր ծրագրեր։ Ռաֆայել Գրոսին ընդգծել է ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը, աջակցել է ու կշարունակի աջակցել ուռուցկաբանության ազգային կենտրոնին։ Արփի Մուրադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։